Նկատի ունենալով Գագիկ Հարությունյանի նշած հանգամանքը, Արտակ Զեյնալյանն անցավ ընտրական իրավունքի խախտումներին, ընտրակեղծիքներին, ընտրական հանցագործություններին. Նրա խոսքով, գրանցված ընտրակեղծիքների եւ խախտումների մասին կենտրոնական ընտրական հանձնաժողովին դիմում բողոք ներկայացնելն էլ արդյունավետ չի եղել։ Ըստ Արտակ Զեյնալյանի, կենտրոնական ընտրական հանձնաժողովը մերժել է փետրվարի 17-ին նախագահի թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանի ներկայացուցիչների դիմում բողոքները առանց իրավաբանական պատճառաբանության։ Կարծում եմ, համանդրական դատարանը գնահատական կտա եւ այսպես կոչված որոշմանը եւ այն հանգամանքին, որ բողոքները մերժելու իր այդ որոշումը ապօրինն է։ Դա նշանակում է, ինչպես որ փաստում են նաեւ ԵԱԿ-ի դիտորդները, որ բողոք վերելը կհան եղել է ոչ արդյունավետ պաշտպանության միջոց։ Դա տարածքային ընտրական հանձնաժողովներն ընդհանրապես չեն անդրադարձել կամ էլ կայացրել են դրանք մերժելու վերաբերյալ չպատճառաբանված որոշումներ, չափավելով լսվելու մեր իրավունքը։ Մի քանի դեպքում ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի որոշումները բողոքացվել են կենտրոնական ընտրական հանձնաժողով, սակայն որևէ արձագանք չի եղել։ Արտակ Զեյնալյանը հայտարարեց նաև, թե ինչու ընտրական հանձնաժողովների կայացրած որոշումները չեն բողոքարկել դատական ատյաններում, որովհետև կենտրոնական ընտրական հանձնաժողովը Սերժ Սարգսյանի իրենց բնորոշմամբ անօրինական մասնակցություններ ընտրություններին։ Հղում կատարելով Հանրապետության ընտրական օրենսգրքի 78-րդ հոդվածը ասաց. Գրանցման պահից Հանրապետության նախագահի այն թեկնածուները, ովքեր գտնվում են պետական ծառայության մեջ, ընտրությունների ընթացքում ազատվում են իրենց աշխատանքային պարտականությունները կատարելուց և իրավունք չունեն օգտագործելու իրենց պաշտոնական դիրքի առավելությունը։ Իմպերատիվ այս նորմի շեղում որպես բացառություն օրենքով համավաց է միայն Հայաստանի Հանրապետության նախագահի եւ նախագահի պաշտոնակատարի համար, որը նշանակում է, որ պետական ծառայության մեջ գտնվող այլ թեկնածու, ինչպիսին Հայաստանի Հանրապետության վարչապետն է, պարտավոր է որպես թեկնածու գրանցվելուց անմիջապես հետո ժամանակավոր դադարեցնել հրաժարվել աշխատանքային պարտականությունները կատարելուց, հատկապես արձակուրդ գնալու միջոցով։ Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու, Հայաստանի Հանրապետության վարչապետը օրենքի այս պահանջը չի կատարել, շարունակել է իր աշխատանքային պարտականությունները կատարել, դրանով արդեն իսկ օգտագործելով իր պաշտոնական դիրքի առավելությունները։ Եվ Պարքև Օհանյանը հայտարարեց. Գտնում ենք, որ օրենքի միայն այս խախտումը ավելի քան բավարար էր կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ընտրությունները անվավեր ճանաչելու համար։ Պատասխանող կողմը հակիրճ ելույթներ ունեցավ, հիմնավորելով իր տեսակետները՝ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Գարեգին Ազարյան։ Ընտրապայքարի որոշ մասնակիցներ, միգուցե մարտավարական մղումներից ելնելով, ամեն ինչ արեցին այլ գույներով ներկայացնելու այս ընտրությունները։ Նպատակ ու առաքելություն չունելով կանխորոշել Հանրապետությունում քաղաքական զարգացումների ընթացքը, այնուամենայնիվ այսօր կարելի է վստահ ասել, որ Հանրապետության նախագահի ընտրությունները որակական առումով առաջընթաց էին նախընթաց տարիներին անցկացված ընտրությունների նկատմամբ։ Ուստի ներկայացված դիմումները պետք է մերժվեն, իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2008 թվականի փետրվարի 24-ի դիպ 24-ը որոշումը Հանրապետության նախագահ ընտրվելու մասին թողնել ուժի մեջ։ ԿՀ նախագահ Ազարյանն անդրադարձավ բացառապես Լևոն Տեր-Պետրոսյանի դիմումին, մի կողմ թողնելով նախագահի թեկնածու Տիգրան Կարապետյանի դիմումն ու դատարանում հրապարակված բացատրությունները։ Գլխավոր դատախազի տեղակալ Արամ Թամազյանը, որպես հարակից պատասխանող, իր ելույթում մասնավորապես ասաց. Միջնորդում եմ մերժել 2008 թվականի փետրվարի 19-ի Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրությունների արդյունքով Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2008 թվականի փետրվարի 24-ի որոշումն անվավեր ճանաչելու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածուներ Տիգրան Կարապետյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից սահմանադրական դատարան ներկայացված դիմումները։ Հարակից պատասխանող ոստիկանության պետի տեղակալ Արարատ Մահտեսյան։ Դիմողի կողմից պնդումներին վերաբերող մեր առարկությունները դատախնդրության ընթացքում ներկայացրել ենք բացառապես հերքումների եղանակով, ինչը վկայում է այդ պնդումների կանխագալության, ցանկալին իրականության տեղ մատուցելու, ընտրական գործընթացը կարգավորող իրավական ակտերի կամ մայական մեկնաբանությունների պլանավորված դրսևորումների մասին։ Բարձրադատարանին խնդրում եմ 2008 թվականի նախագահական ընտրությունների արդյունքների անվավեր ճանաչել դիմոգոմի պահանջը մերժել։ Մեկ ժամ 15 րոպե եզրափակիչ ելույթները լսելից հետո
Սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանը հայտարարեց դատաքննության ավարտի մասին։ Դատարանն անցավ խորհրդակցական սենյակ։ Օրենքի պահանջով որոշումը պետք է կայացվի և հրապարակվի մինչև մարտի 8-ը ժամը 24-ը։ Հայաստանի գլխավոր դատախազության տարածած հաղորդագրության համաձայն նախագահական ընտրություններին հաջորդած իրադարձությունների փաստով մարտի 6-ի դրությամբ մեղադրանքի առաջադրվել 46 անձի եւ նրանց նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանքը եւս 20 անձ որպես կասկածյալ ձերբակալվել է։ Կալանավորված անձանց մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի տարբեր հոդվածներով՝ զանգվածային անկարգությունների, օրենքով սահմանված կարգի խախտմամբ հրապարակային միջոցառում կազմակերպելու, անցկացնելու, այն դադարեցնելու վերաբերյալ անձներին չի ենթարկվելուն ուղված կոչեր անելու, իշխանության ներկայացուցիչի նկատմամբ բռնություն գործադրելու, պետական իշխանությունը յուրացնելու համար։ Լևոն Տեր-Պետրոսյանի շտաբը տարածել է այդ բախումների ժամանակ ձերբակալված 134 հոգու ցուցակ, որոնցից 30-ը ազատ է արձակված։ Նրանցից մեկը Գյումրիի բնակիչ Ռոբերտ Չախոյանը, ներկա է եղել ազատության հրապարակում տեղի ունեցած ծեցորդուքին, որից հետո ձերբակալվել է։ Չախոյանը մեր ռադիոկայանին պատմեց հետևյալը. 9-10-ին ձերբակալել են, 9-ին տարել են կենտրոն ոստիկանության բաժին, այնտեղ նույնիսկ ծեցին հիտարկել բոլորիս, ոտքերիս, գլխիս, պոշկիկիս, տարբեր տեղ խփել են։ Ու ես իրենց զգուշացել եմ, որ ես որևէ այլ պրոբլեմներ ունեմ, հանգած չխփեք, որտեղ առնահոսում եմ։ Նաև գլխիս չխփեք, որտեղ վիրահատվել եմ։ Իրանք նորից խփում են նույն տեղերը, ու ոնց որ նպատակով խփեին։ Ծեցի ընթացքում ոստիկանության կենտրոնի բաժնի աշխատակիցները ըստ Չախոյանի ասում էին. Այ լևոնականներ, դուք ի՞նչ գործ ունեք, դուք բաբշե ծեզնից չեք ներկայացնում, որ մեր դեմ եկել է, չգիտեք որ Սերժը անցած է։ Դուք ո՞վ եք, որ հելել եք միտինգ եք անում կամ ձեր գիֆտին հրապարակեք, կես բաղեցնում, դեզ ո՞վ է թույլ տվել։ Ուրեմն կարամ ասեմ, այնտեղ միջալուց կենտրոն բաժնի, որ մեզ տարան, ոչ ժամը 10-ին պակաս էր, մի հատ տղայ բերեցին, ու գիտեք ինձ ձև են բերել, այդ տղայն գետին պարկած է, իր ոտերից բռնած քաշտալով բերեցին, կլխկները սենց աչքումից վնասած ականջ մոտով, ոտերից քաշտալով բերեցին, իրանք ցեցին ուղիղ այդ սեղանի մոտ, որտեղ նստած է իրանց հերթապահ, այդ տղան շոկի մեջ էր, ու ոչ մի ոստիկանության աշխատող, ոչ մի մարդ մոտիկ չէր գնում այդ տղուն, որտեղ ինքը ցնցում էր այդ իր շոկից, ասաց թույլ տվեք մոտենա մոխտեմ, կարող եմ ցուցաբերեմ, բայ թույլ այն շարն լակո դու ըստի տեղդ քեզ ոչ մեկ իրավունք չի տվել խոսալու կամ շարժվելու, ասաց թողեք օգնեմ, քանի շուտ է, բալար դենա միշտ կարաս անես, իրան հակաշոկային դիրք են վերել, այնտեղ արդեն լեզուն բռնելենք, հետո ջուր ենք տվել, նա շատերով հետ ենք վերել, շտապունքցում է կես ժամ հետո նոր եկավ զանգելուց, եկավ եւս 3 հոգու տարավ տուշածներից, այնտեղ էլի խորը վնասածնի ոմար, բան նաև անչափաս երեխա, լավ ծեց կերած պատի անկյունում նստած է, մոտ մի 14 տարեկան ամենաշատը, էլի կենտրոն ոստիկանություն, կենտրոն ոստիկանություն, եթե դուք երկտորը մտնեք, իրանց սպիտակ մետրախը լրիվ կարմիր էր։ Մարտի 1-ին Չախոյանին ոստիկանության կենտրոնի բաժնից տեղափոխում են Շենգավիթի ոստիկանակտուն։ Տարել են 10 անց կես Շենգավիթ, 11-ին գրել են բերման այդ թուղթը, ասի ստորագրի, առաջ թուղթը ստորագրեցին, իրանք ասաց, բայց սխալ են գրել, ճղեցին, երկրորդ թուղթը որ տվեցին ստորագրելու համար, այնտեղ հետո հոդվածներ էին գրել արդեն, ասի ես համաձայն չեմ, ոչ մի թուղթի տակ չեմ ստորագրում, մինչև առասով չեմ ստորագրել ոչ մի թուղթ։ 12 անց կես 1-ի կոմեր, ինձի մեքենան նստացրել են, բերել են խանջան, բայց չգիտեմ որտեղ որտեղ բաշտկերս փագել, ես մի պայմ տեսա որ խանջանի վրա եմ եղել, իջացել են այդտեղ պատվալել ցենսերին հետակ, ամսի 1-ի օրը այդ տեղն են մոտավորապես մի ժամի չափ ծեցել, տարեն Շենգավիթ, Շենգավիթից տարեն, այդտեղ նորից տարեն Շենգավիթ, տարեն ծեցել են 4 հոգու։ Խանջանի վրա, բայց կոնկրետ որտեղա չեմ իմանում։ Պատվալային տարածքում, որի չածին հետո աչքին էս բացին, մենակ ծեր պատերի տերում երկու հատ լամուշկա պատից կախած ուրիշ ոչ մի բան, որտեղ ինձ չթողեցին ակնհայտ որտեղ եմ գնում։ Հետո ժամը 3-ին տարեն նորից Շենգավիթի բաժին, այդտեղ տարեն միջով ամսի 4-ը ժամը 4:30-ից բացեն թողել։ Ես փաստաբանել եմ ցանկ, ասենք ինձ փաստաբան դրամատիկ չեն դրամատել, ասեն են դու ովես, որ դա փաստաբան դրամատիկ ես։